Հունիսը սկսվում է երեխաներին նվիրված օրերով։ Նախ հունիսի 1-ը երեխաների միջազգային պաշտպանության օրն է, ապա հունիսի 4-ը ագրեսիայի զոհ դարձած անմեղ երեխաների օրը։ Երեխան աշխարի բոլոր մշակույթներում ամենակարևոր հանգրվաններից է, թեև մեկնաբանությունները միշտ էլ տարբեր են լինում։ Ոչ թե երեխաները իրենք պարտավոր են մեծանալ, իսկ պետությունը նրա համար է, որպեսզի միջոցները ստեղծի, որպեսզի ավելի բարեհոգի, ավելի բարեհանդես կարողանա երեխաները մեծանալ եւ ազնեն իրենց նպատակին։ Մենք հայերս առանձնանում ենք մեր երեխայասիրությամբ ու կարելի ասել երեխայապաշտությամբ, այն աստիճան, որ մեր կյանքն իմաստավորում ենք մեր երեխաների գոյությամբ, թեև երբեմն այդ ցերը երեխաների համար դառնում է պարտադրանք, այնքան ենք սիրում, որ այլևս չենք թողնում ինքնուրույն որոշումներ կայացնելու հնարավորություն։ Հավանում եք սա։ Այո։ Ուզեք ստեղ աշխատեք։ Հա։ Այո։ Ո՞վ ուզում նախագահ դառնալ ձեզ։ Ես չես ուզում։ Բայց կաները։ Ես չես ուզում դառնալ, որ մեծանաս։ Ավտոսակո։ Ահա, լավ գործ աշխատ։ Հայկական երեխայասիրությունը, սակայն, ոչ մի կերպ չի ձևակերպվում հայկական պետականության օրենքով։ Բացառությամբ անվճար բժշկության երեխաների նպաստները պետության կողմից տրվող աջակցությունը չեն առանձնանում սոցիալական մյուս խմբերից, նույնքան ցածր են եւ իրականության հետ կապ չունեցող։ Ախոր, ես մամայի մոտ գործում անում։ Ինչ ես անում։ Ջուր եմ այդում լցում բերում։ Մամային օգնում եմ, բլում ենք դուստի իրարը, չշվորվում ենք տենց։ Այն ինչ Հայաստանի բոլոր խնդիրները նախ և առաջ արտացոլվում են մեր երեխաների վրա, սոցիալտան տեսականից մինչև քաղաքական։ Օրինակ, գուցե ոչ ոք ավելի լավ չի պատկերացնում խաղաղության գինը, որքան սահմանամերձ գյուղերում ապրող և կրակոցների ձայների զենքի տեսակները տարբերող երեխաները, որոնք կարող են հայրենասիրության ամենաազդեցիկ դասը տալ յուրաքանչյուրիս։ Ստեղ ավելի լավ։ Ինչն է լավ, ասացիր մի անգամից դու չէ, ինչն է լավ։ Սա մեր հայրենիքն է, մենք հայրական ենք, ոչ մի տեղ չեն։ Ես ինձ ծնվել եմ մեր հայրական տունը։ Ու՞նչ ես ուզում ոչ մի տեղ։ Բայց քան որ գրակում են, դա էլ չեք ասում։ Դե մեզ համար գրակոց ոչինչ չնարարծել։ Հա։ Չեք վախենում։ Ըստ պաշտոնական վիճակագրության, Հայաստանում մանկական աղքատությունն ավելի արագ է աճում, քան ընդհանուր աղքատությունը։ Հայաստանում երեխաների ավելի քան 40% աղքատ է, իսկ 4%-ը ծայրահեղ աղքատ։ Իսկ երեխաների համար աղքատությունը նշանակում է հիմնական սննդի, հագուստի, սպորտի ու հանգստի պակաս, ինչպես նաև որոշ դեպքերում նույնիսկ ընտանեկան սիրո բացակայություն, ինչն անջնջելի հետք է թողնում նրանց ողջ կյանքի վրա։ Voyeli se sube llano to y te chanta junto y ayetita pavo de ti ayetita se amatayo Հայաստանում կա մոտ 5000 երեխա, որ բնակվում է խնամքի հաստատություններում։ Նրանց 2/3-ը մշտապես է բնակվում այդ հաստատություններում եւ հազվադեպ է տուն գնում։ Այդ երեխաների մոտ 80%-ը առնվազն մեկ ծնող ունի եւ հայտնվել է խնամքի հաստատությունում հիմնականում սոցիալական ու տնտեսական դժվարությունների հետևանքով։ Շատ վատ վիճակում են նաեւ նախադպրոցական տարիքի երեխաների սոցիալիզացիան։ Մինչեւ 6 տարեկան երեխաների մոտ 20%-ն է հաճախում նախադպրոցական հաստատություն, համեմատ 1989 թվականի գրանցված 60%-ի, ինչը հանգեցնում են նրան, որ միայն ընտանիքն է հետևում երեխայի դաստիարակությանը։ Հələ մոտիկ բեր տորթը։ Ահա, համբար։ Սոցիալական խնդիրների հակառակ բևեռն էլ նաև, որ մարդկանց ինչ-որ պահի սկսում է թվալ, որ երեխաների պահանջմունքների միայն ֆինանսական բավարարումը բավական է ցնողական պարտքը կատարելու համար։ Սրա արդյունքում տեսնում ենք ֆինանսապես ապահով, բայց հակահասարակական վարքագիծ ու մտածողություն ունեցող երիտասարդների, այնինչ երեխաները փողից առավել ուշադրության կարիք ունեն։ Դու՞ ես, հարցրեց նապաստակ։ Ես տնակն եմ, պատասխանեց տնակը։ Իսկ քեզ ո՞վ է այստեղ կառուցել, հարցրեց արագին։ Չգիտեմ, ասաց տնակը։ Իսկ դու ինչից ես կառուցված, հարցրեց քուրը։ Երազանքից, պատասխանեց տնակը։ Երեխաները կյանքի ծաղիկներն են, սիրենք ու փայփայենք նրանց։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։